Hayır!
Sina Zvejka. Մենք հիմա ազգում ենք այն հատվածում, որտեղ Նիկոլի Շարազդունը սպանեց մի անմեղ մեր հայրենակցուհուն։ Լռությամբ ազգում ենք այդ հատվածը, ժողովուրդ, լռությամբ, հանդարտ, հարգանքով ազգում ենք այդ հատվածը։ Լռությամբ ազգում ենք այդ հատվածը, ծանրակի չեք տրելու։ Լռությամբ ազգում ենք իր շատ հարգանքի տուն։ Ողջում ենք մեր քաղաքացիներին, ովքեր մարտավերից մեկարում ողջունում են մեզ, մենք ձեր կարիք ունենք մեր կողքի։ Լավերիս բերունցքը բարձր, բերունցքներս բարձր, ժողովուրդ, վերջը չենք տեսնում, մտել ենք, գոռում ենք, Thank you.